Բնապահպանության խնդիրն աշխարհի բոլոր երկրների գլոբալ խնդիրներից է եւ այսօր եւս մեկ հնարավորություն ընձեռվեց հրավիրելու հասարակության ուշադրությունը բնապահպանության խնդիրներին։ Բարի երեկո, Արցախի հանրային հեռուստատեսության եթերում Ազատ Անկյուն հաղորդաշարն է սկսում իր աշխատանքը։ Մնացեք մեզ հետ։ Ցանկալի է, որպեսզի հաճախակի կազմակերպի այսպիսի միջոցառումները, որովհետև սրանք հիմք կտան ավելի ամրապնդելու ուսանողների գիտակրթական մակարդակը, և բացի դրանից ուսանողները ավելի շատ կսիրեն, ավելի կսիրեն բնությունը, կպահպանեն բնությունը, և մեր վերջին կուրսի ուսանողները գրում են ավարտական աշխատանքներ, մագիստրոսական թեզեր, դրանք պետք կլինեն, որպեսզի այս թեմայի շուրջը ինչ-որ նորություններ սել են ընդգրկվեն նաև այստեղ և կապը հաստատեն Հայաստանի կենսաբազմազանության և Արցախի կենսաբազմազանության միջև։ Մենք շատ գոհ ենք եղել, որ նման միջոցառումներ կազմակերպվել են մեզ մոտ։ Շատ կարևոր է յուրաքանչյուր ուսանողի համար, որովհետև այն, ինչ մենք տեսնում ենք լսարաններում, այսինքն 4 պատերի ներսում, հնարավոր չէ այդ ամենը վերհիշել, ըմբռնել այնպիսի, ինչպիսին մենք տեսանք այդ շրջակայության ընթացքում։ Շատ հետաքրքիր էր, շատ անմիջական շփում էր, կարևորը, որ մենք փոխանակվեցին գիտելիքներով, նրանցից ստանալով շատ մեծ գիտելիքների պաշար։ Հրավերներ բնականաբար ստացանք, սակայն մենք մեր ուժերով չենք կարող իրականացնել, պետք է աջակցություն համասարանի և պետական վարչության կողմից, դե բնականաբար, եթե կազմակերպվի, մենք անպայման կմասնակցենք։ Մեզ համար շատ հետաքրքիր էր, նրանք սլայդերի միջոցով ծանոթացրին որոշ թռչունների, ծառատեսակների, նաև քառակուսների տեսակների հետ, և հաջորդ օրը մենք նրանց հետ միասին այցելեցինք հնոտի կիրճ, այնտեղ շատ հետաքրքիր անցավ, ծանոթացա քառակուսների տեսակների հետ, տեսանք դրանք, կցանկանայիք, որպեսզի այդ միջոցառումները ավելի հաճախակի կազմակերպեն, որպեսզի մենք գիտելիքներ ձերբերենք և ծանոթանանք մեր բնության հետ։ Ես նույնպես անդամագրվեցի երիտասարդ կենսաբանների ասոցիացիա հասարակական կազմակերպությունում։ Այդտեղից ավելի շատ մեր հիշողությունում ինչ-որ գիտելիքներ մնաց, քան որ մենք անցենք կացնում դասերի ընթացքում, սեմինարների, կամ ավելի լավ է տեսնենք մեկ անգամ, քան մի քանի անգամ պատմեն դրա մասին։ Քննարկվեց նաև այն հարցը, թե արդյոք մեր երիտասարդ ուսանողների ցանկություն ուներ մասնակցել ընդգրկվելու Արցախի երիտասարդական զարգացման այդ կենտրոնի որպես անդամագրվելու համար։ Շատ ուսանողներ իհարկե ցանկություն ունեցան, անկետաները լրացրեցին, իհարկե ամենաշատ առաջի երկրորդ կուրսեցիներն էին անդամագրվում, իսկ վերջին կուրսեցիները չգիտեմ ինչու իրենց թվում էր, թե որ պետք է ուսանող լինեն միայն, որ անդամագրվեն, ու հետագայում միգուցե իրանք էլ այդքանը արդեն կհասկանան և իրանք էլ կարդամագրվեն, որտեղ մեր հիմնական այսօրվա նպատակն է պահպանել բնությունը, սիրել այն, մաքուր պահել, իսկ որ չպահեն կենսաբանները, ապա ով պետք է պահի, մի մասնիկը կենսաբաններն են, որ պետք է անպայման մասնակցեն այդ պրոցեսին, և իրենք մեծ հաճույքով, քանի որ 99%-ից ավելին մեծ հաճույքով են ընդունվել այս բաժինը, պարզապես բնությունը սիրում են և դրա համար էլ անդամագրվեցին։ Բարեկամներ, հիշեցնեմ, որ Ազատ Անկյուն հաղորդաշարի տաղավարում այսօր հյուրընկալել ենք երիտասարդ կենսաբանների ասոցիացիայի հասարակական կազմակերպության նախագահ Արսեն Գասպարյանին և նույն կազմակերպության փոխնախագահ Սարգիս Աղայանին։ Եվ այսպես դիտեցինք տեսանյութը, ամեն ինչ պարզ է։ Ծրագրի առաջնային նպատակներ հիմնել համագործակցության Արցախի բնապահպանությամբ հետաքրքրված թե երիտասարդների, թե կազմակերպությունների, թե պետական կառույցների հետ, այսինքն ավելի շատ սա գիտակրթական ճանաչողական արշավ էր, և այս միջոցառումը երրորդը էր, ինչպես նշեցիք, 3 օրվա ընթացքում մենք արդեն հնարավորություն ենք ունեցել սեմինարներ ունենալ ԼՂՀ կառավարության առընթեր շրջակա միջավայրեր և բնական ռեսուրսների վարչությունում, այնուհետև Արցախի պետական համալսարանում կենսաբանների առջև, և այնուհետև այցելել հունոտի կիրճ, որտեղ արդեն տեղի ունեցան գործնական դասընթացներ երիտասարդների համար, ովքեր մասնակցել են մինչ այդ։ Այ հունոտի կիրճի մասին դուք գիտեիք նախքան այնտեղ։ Նախքան այդ նշեմ, որ մեկ ամիս առաջ երիտասարդ կենսաբանների ասոցիացիայի անդամները մասնակցեցին Արցախի երիտասարդության զարգացման կենտրոնի կողմից կազմակերպված էկոպատարայի ճամբարին,
նաև ցանոթացան բնաշխարին, այնուհետև նաև գնացել ենք հունոտի կիրճ եւ տեսնելով այդ գեղեցկությունը, ուղղակի անտարբեր հնարավոր չէր մնալ։ Գիտենք նաև պատմամշակութային արքելոց է որպես հանդիսանում Արցախում։ Այո, ձեր կազմակերպությունը ստեղծվել է 2009 թվականին, ունի արդեն 4 տարվա պատմություն ունի փաստորեն, բայց ասենք հասցրել եք իրականացնել բազմաթիվ ու բազմապիսի միջոցառումներ, ես այդ ցանկը տեսել եմ, ձեր միջոցառումներ կազմակերպած ցանկը, դրանք ասենք բոլորն էլ առանձնանում են։ Մենք ուզում ենք ստեղծել մի կառույց, որը կզբաղվեր, կհամախմբեր կենսաբանության ոլորտում, կենսագիտության ոլորտում ուսանողներին, երիտասարդ գիտնականներին, և այդ կառույցը մենք անվանեցինք երիտասարդ կենսաբանների ասոցիացիա, և մեր անդամների, ջանկերի և էնտուզիազմի, մեծ էնտուզիազմի շնորհիվ մենք կարողացանք այդ միջոցառումների շարքը, որ դուք նշեցիք, իրականացնել։ Դրանցից մի քանիսը ընդհանրապես բացառիկ էին Հայաստանի համար, դա այդ թվում Նոբելյան երկու մրցանակակիրների դասախոսությունը, կլոր սեղան քննարկումը, ինչպես նաև Հայաստանի համար ամենամեծ բնապահպանական արշավը, որը նույնպես կոորդինացվել է երիտասարդ կենսաբանների ասոցիացիայի կողմից, դա մենք կարող ենք շարժումն է, որը ամբողջ Հայաստանում 2000-ից ավել մարդ մասնակցեց աղբահավաքին, և մենք փորձեցինք դրանով ցույց տալ, որ պետք է պահպանել բնությունը և չկեղտոտել այնտեղ և ընդամենը հիանալ և վայելել այդ ամեն ինչը։ Այսօր կազմակերպությունը քանի անդամ ունի։ Շուրջ 170 անդամ ունի, և կարևորում ենք նշել, որ մեր կազմակերպության անդամները շատ հենց այն մարդիկ են, ովքեր ցանկանում են փոփոխություն ստեղծել, ովքեր ցանկանում են իրենց ոլորտը նախ հասանելի դարձնել հասարակությանը, այսինքն հասարակության այն անդամները, ովքեր կենսաբանությունից այդքան էլ տեղյակ չեն և մեր գիտության ձեռքբերումներից, մենք փորձում ենք դա մաչելի ձևով հասցնել հասարակությանը, այդ թվում նաև մենք կարևորում ենք համագործակցությունը ստեղծելու մեր ոլորտի և այլ ոլորտների հետ, այլ կազմակերպությունների հետ, և մեր բոլոր գրեթե ծրագրերը մենք փորձում ենք համագործակցելով իրականացնել այլ կազմակերպությունների հետ, այդպիսով սերտացնելով նաև կապը կենսաբանության հետ։ Այ երբ 2009-ին արդեն ստեղծեցիք կազմակերպությունը, հավատում էիք, որ ասենք երիտասարդության շրջանում այն այսպիսի այն արձագանք կստանա։ Ճիշտ ասած, հենց հավատալով էլ ստեղծել ենք այդ կազմակերպությունները, և շատ ենք աշխատել դրա վրա, որպեսզի նախ հետաքրքրաշարժ բաներ անել, ակտիվություն ցուցաբերել, որպեսզի մյուս կենսաբանության ոլորտի մյուս երիտասարդներին դա ևս հետաքրքրի, և իրենք ինքներն ուզենան ինչ-որ բան անել, ինչ-որ միջոցառում կազմակերպել, և ինչու՞ չէ իրենց այն գաղապարները, որոնք հնարավոր չէ առանց ինչ-որ միջոցների կամ առանց մյուսների օգնության կյանքի կոչել, իրենք կարող են դրանք կյանքի կոչել երիտասարդ կենսաբանների ասոցիացիայի խորհրդատվությամբ և անմիջական մասնակցությամբ, ինչու՞ չէ, և դա մեծ ստիմուլ է տալիս երիտասարդներին, ովքեր իրենց գաղապարները հեշտությամբ և մեր օգնությամբ կարող են իրագործել։ Մեր մոտ բաց հարթակ է, և բոլոր ցանկացողները, բոլոր կենսաբանները, ովքեր ունեն գաղապար, գալիս են, առաջարկում են, մենք փորձում ենք մեր արդեն այն խորհուրդներով, մեր այն փորձը, որ ձեռք ենք բերել այս 5 տարիների ընթացքում, նաև նշեմ, որ դուք ասացիք, որ հավատում եք, միգուցե մենք հավատում ենք, բայց մեր շրջապատող մարդիկ այդքան էլ չէին հավատում, բայց ինձ թվում է գործով կարողացանք ապացուցել արդյունքով մեր հաջողությունը։ Ինչպես որոշվեց, որ Արցախի հետ համագործակցեք, հենց Արցախի երիտասարդության զարգացման կենտրոնի միջոցով դա ստացվեց, թե ինչպես։ Այո, մենք կապ հաստատ երկկողմանի կապ ստացվեց, այսպես ասենք, Արցախի երիտասարդության զարգացման կենտրոնի և հենց կենտրոնի նախագահ Սուսաննա Պետրոսյանի հետ, շատ հենց առաջին այսպես կապը զգացնել տվեց, որ ջերմ հարաբերություններ ստեղծվեցին երկու կազմակերպությունների միջև, և մեզ շատ կարճ ժամանակում հնարավորություն ստեղծեց արդեն մասնակցել և էկոճամբարին, և համատեղ այդ ամիսների ընթացքում պատրաստել այս ծրագիրը և կյանքի կոչել այս ծրագիրը, մենք նաև ունենք պլաններ ապագայի հետ կապված, նախատեսում ենք եկող տարի նույնպես համատեղ ուժերով կազմակերպել էկոճամբար և մեծ բնապահպանական կամ կենսաբանության ոլորտներից նաև առնչող այլ ոլորտներին գիտաժողով Արցախում, և ինչու ոչ, եթե հնարավորություն ստեղծի, նաև ցանկություն ունենք Նոբելյան մրցանակակիր տեսնել Ստեփանակերտում կամ Արցախի այլ քաղաքում կամ գյուղում։
կարելի է այդ գիտաժողովները, որը անենք այստեղ, դրանք դարձնել պարբերական, քանի որ այսօր տենդենս կա, որ ինչ-որ բնագավառում, ինչ-որ վայրում կազմակերպվում են գիտաժողովներ, դրանք դարձնում են պարբերական երկու տարի, մեկ կամ մեկ ամեն տարի, և դա մեծ ճանաչում կբերի թե այդ վայրին, թե կնպաստի տվյալ վայրում այդ ուղղության զարգացմանը և այլն։ Իսկ Նոբելյան մրցանակակրին, եթե մենք հաջողվի կարողանանք հրավիրել և բերել Արցախ, դա մեծ, ինչ թվում է, մեծ միջոցառում կլինի, մեծ ստիմուլ կլինի Արցախի գիտության զարգացման համար Արցախում։ Իսկ բոլորս գիտենք, որ առանց գիտության ոչ մի պետություն, ոչ մի միջավայր չի կարող զարգանալ ուղղակի։ Կազմակերպության հիմնական նպատակներից է նաև ժամանակակից կրթական ու գիտահետազոտական տեխնոլոգիաների զարգացումը, ներդրումը նաև դրանց կիրառումը, որքանով է սա հաջողվում։ Մենք ունենք ուրեմն բավականին երկար, երևի թե երկու տարի է մշակվում է այդ ծրագիրը, և տարբեր ֆոնդեր ենք հիմա դիմում, փորձում դիմել, որպեսզի Հայաստանում, Երևանում կարողանանք հիմնել բաց կրթական լաբորատորիա մոլեկուլային կենսաբանության ոլորտում, և այդ լաբորատորիան հավանաբար տեղակայված կլինի Երևանի պետական համալսարանում, սակայն դա չի նշանակում, որ այնտեղ չեն կարողանում աշխատել այլ բուհերի կամ այլ գիտական հիմնարկների աշխատակիցներ, այդ լաբորատորիայի էությունը կլինի նրանում, որ այն բաց կլինի ցանկացած բոլորի համար, ովքեր ունեն իրենց գիտական պրոյեկտները, ծրագրերը, սակայն չունեն լաբորատոր պայմանները, նրանք իրենց պրոյեկտներով, իրենց նյութերով կկարողանան օգտվել այդ սարքավորումներից։ Հիմա մենք փորձում ենք այդ ծրագիրը առաջ տանել, և այդ գաղափարը նաև բարձրացվել է նաև Նոբելյան մրցանակակիրների այցի ընթացքում, և նրանք նույնպես հավանության էին արժանացրել այդ գաղափարը, և խորհրդատվության և այլ ձևերով պատրաստ են աջակցել, ուղղակի գումարը բավականին մեծ է, քանի որ մենք փորձելու ենք այդ լաբորատորիայի միջոցով նորարարական մեթոդներ սովորացնել երիտասարդներին, որպեսզի իրենք կարողանան հետ չմնան գիտության զարգացումից, որը ամբողջ աշխարհում տեղի ունենում շատ արագ տեմպերով, և այդ եթե այդ լաբորատորիան կարողանանք ստեղծել, դա գտնում է, որ կազմակերպության ամենամեծ նվաճումներից կլինի։ Նաև կազմակերպության անդամները ինտենսիվ աշխատանք են տանում, ուրեմն ամբողջ աշխարհում ընդունված է, որ լաբորատոր տեխնիկան օգտագործվում է, ասենք, մի քանի տարի, դրանից հետո անկախ նրանից այն աշխատում է, թե չէ, այն անցնում է ռեզերվ և նոր տեխնիկա է բերվում։ Հիմա մի շարք լաբորատորիաներ պատրաստ են նույնիսկ նվիրել այդ սարքավորումները Հայաստանին, սակայն պետք է հոգալ դրանց տրանսպորտի և մաքսազերծման խնդիրները։ Հիմա աշխատանքներ են տանում նաև, որպեսզի այդ մի փոքր հնացված, բայց Հայաստանի համար բնականաբար նոր տեխնիկան բերենք Հայաստան, և մեր գիտնականները կարողանան օգտվել դրանից։ Այ կարող եք թվարկել Հայաստանում երիտասարդ գիտնականների առջև ծառացած հիմնական խնդիրները, որոնք են։ Դե երևի ամենաառաջին և կարևորագույն խնդիրը դա ֆինանսավորման ցածր լինելն է։ Դա ոչ միայն խոսքը գնում է աշխատավարձերի մասին, որոնք շատ ցածր են ցավոք սրտի, և երկրորդ խնդիրը դա իհարկե այդ գիտահետազոտական աշխատանքը բավականին թանկ հաճույք է, որտեվ եթե դա իրականացվում է լաբորատոր աշխատանքների մասին է խոսք, կամ ինչ-որ դաշտային, դրանք պահանջում են իհարկե գումարների ներդրում, նյութերի գնում, տեղափոխում և այլն, նոր սարքավորումների գնում, դա առաջնային խնդիրներից մեկն է, ոչ միայն աշխատավարձերի ցածրերիները, ինչը բերում է իհարկե ուղեղների արտահոսքի, և լավագույն երիտասարդները տարբեր գիտական ծրագրերով գնում են արտերկրի, և շատերը հետ չեն գալիս, և բայց երկրորդ իհարկե դա նյութատեխնիկական բազայի հնամաշ լինելը և հնարավորությունների սակավությունը գիտահետազոտական ծրագրերը իրականացնել։ Արսեմ, կարծեմ դու Բեռլինի Ազատ համալսարանի ասպիրանտ ես, այ ինչպես է այնտեղ իրականացվում այս ամենը։ Ի տարբերություն զարգացող երկրների, այդ թվում Հայաստանի, այնտեղ ծրագրերը գիտնականների համար շատ-շատ ավելի շատ են, քան Հայաստանում կամ այլ երկրներում մեր տարածաշրջանի, և նրանք հնարավորություն ունեն նույնպես համագործակցել Հայաստանի և այլ երկրների հետ, և համատեղ նաև ծրագրեր իրականացնել, այսինքն այնտեղ ֆոնդերը, որոնք նախատեսված են գիտնականների համար, շատ ավելի շատ են։ Ես ուսումնասիրել եմ, հաշվի առնելով ես դու ընտրել այդ։ Չէ, իմ մասնագիտության բերումով ուղղակի Հայաստանում այդ ոլորտի քարակոսաբանության ոլորտի մասնագետներ չկա, ես միակն եմ, որ զբաղվում եմ այդ ոլորտով Հայաստանում, և իմ հետազոտությունը հենց Հայաստանի համար, և Հայաստանում է իրականացվում, ուղղակի
Բեռլինի ազատ համասարանի հետ համատեղ։ Բնության պահպանությունը համամոլորակային խնդիր է եւ դրա հիմնահարցերը արդիական են շատ երկրների համար։ Դա քրքիր է ձեզ Հայաստանում, նաեւ արդեն Արցախում ծանոթ եք։ Կան բնության բնապահպանության խնդիրներ։ Արցախում ես երկու խնդիր եմ նկատել, որոնք համամարտկային են ոչ միայն Արցախում, բայց Արցախում շատ ավելի վար կդրսևորեն որոշ ժամանակ անց։ Քանի որ Արցախի մեծ տարածքները անտառապատ են, ես տեսնում որ հատման աշխատանքներ են տարվում, դա կլինեն սանիտարական խնամքի եւ արտադրական այլ հատումներ, սակայն անտառը կարևորագույն էկոհամակարգերից է, որը հնարավորություն է մեզ տալի բնակվել այդ տարածքում, եւ ես տեսնում եմ որ ունենք նույն մոշ, մալինա, պոպոկ, անտառի այդ պրոդուկտները, որոնք հանդիսանում են համայնքների համար շատ կարևորագույն գործոններից մեկը նրանց զարգացման եւ գոյատևման համար, այդ ռեսուրսները կնվազեն, ինչքան անտառահատումների ծավալները կմեծանան։ Անտառահատումը գտնում եմ ամենամեծ խնդիրներից մեկն է, հարստությունն է դա Արցախի, ես գնահատում եմ դա որպես հարստություն եւ գտնում եմ որ շատ պետք է պահպանել եւ փորձել անտառի կառավարումը ավելի համակարգված լինի, որպեսզի մենք չփոշմանենք, ասենք, օրվա համար։ Եվ երկրորդ խնդիրը իհարկե հանքարդյունաբերությունը, որը Հայաստանում նույնպես խնդիրներից կարևորագույնն է, որ շրջակա միջավայրը ձևափոխում է եւ արդեն ապրելու համար հանքարդյունաբերությունից հետո այն բավականին հարմար չէ եւ գյուղական համայնքներ խնդիրներ ունենում աղտոտվածության շրջակա միջավայրը եւ այլն։ Ես կուզենայի նշել, որ այդ բոլոր խնդիրները իհարկե հաղթահարել են եւ այն բոլոր եկամուտները, որ ստացվում են թե անտառհատումներից, թե հանքարդյունաբերությունից, դրանք կարելի է ալտերնատիվ ճանապարհով եկամուտ բերել երկրին եւ ուղղակի չհատել անտառները։ Էկոտուրիզմի վերաբերան նշեմ, Արցախը թե իր պատմամշակութային արժեքներով, թե բնությունով շատ կարևորագույն տարածաշրջանային տուրիզմի կենտրոններից մեկը կարող է հանդիսանալ եւ համոզված եմ բազմաթիվ զբոսաշրջիկներ գալիս են, եթե էկոտուրիզմի համար ինֆրակառուցվածքները, մասնագետները պատրաստվեն եւ ստեղծվեն, հավատացեք, ցանկացած փայտից եւ հանքից ավելի կարևոր եւ ավելի արդյունավետ ռեսուրս կլինի, որը ավելի եկամտաբեր է եւ մշտապես թե տեղի համայնքներին կարող է արդյունավետ լինել, այսինքն նրանք այդտեղից փող կունենան, քան որ տուրիստներ գալու են, մնալու են համայնքներում, շփվելու են բնակչությունից, գնումներ են այնտեղ կատարելու։ Այստեղ ռազմավարական ծրագրի եւ զարգացման խնդիր կա, որը ընտրում են տարբեր երկրներ, տարբեր մարդիկ ընտրում են իրենց ուղին։ Շատ կարևորում եմ այդ տարբեր գիտնականների, տարբեր մարդկանց այցելությունը, որպես տուրիստներ, թե որպես գիտարշավներ Հայաստան եւ իհարկե Լեռնային Ղարաբաղ, դա ինչով է կարևորվում, որպեսզի այս տարածաշրջանը դառնա արդեն ճանաչելի, արդեն տարբեր, եթե գիտարշավներ են կազմակերպվում, ապա դրանց արդյունքում տպագրված հոդվածներում արդեն կնշվի Լեռնային Ղարաբաղ, այսինքն հանրությունը, միջազգային հանրությունը կամաց-կամաց կսկսի ճանաչել այս տարածքը որպես ինքնուրույն կառույց։ Դա նաև պետք է փոխի մեր հայրենասիրությունից, որպեսի մեր երկիրը, մեր տարածաշրջանը աշխարհին հայտնի լինի որպես առանձին կառույց, պետք է դրա մասին խոսեն։ Իսկ դրա մասին առաջի հերթին, եթե խոսում են գիտական հանրությունը, եթե խոսում են հոդվածները գիտական, դրանք արդեն փաստեր են, դրանց դեմ ոչինչ չի կարող առնել։ Ձեր կազմակերպությունը անդամակցում են նաև արցախցի ուսանողներ, գիտաշխատողներ։ Մեր նպատակներից մեկն էր այստեղ այցելությունը եւ մենք Արցախի պետական համալսարանում ունենալով այդ հանդիպումը ուսանողներին հենց առաջարկեցինք, եթե հնարավորություն լինի այստեղ Արցախի երիտասարդության զարգացման կենտրոնի հետ համատեղ նույնպես Արցախի պետական համալսարանից ստեղծել մեր կազմակերպության մասնաճյուղ կամ ներկայացություն, որպեսզի թե մեր կազմակերպության այն ռեսուրսները, որոնք հասանելի են Հայաստանին միջազգային հանրության տեսանկյունից, դա տրեյնինգներ են, վերապատրաստման տարբեր դասընթացներ են, միջազգային տարբեր ծրագրեր են, որպեսզի մենք կարողանանք նաև երիտասարդներ Արցախից ներգրավենք այդ ծրագրերին մեր կազմակերպության միջոցով։ Միայն ուրախ կլինենք եւ պատրաստական ենք։ Հետաքրքիր է նաեւ, թե ասենք միջազգային հեղինակավոր բուհերի կամ գիտական կենտրոնների հետ համագործակցում եք, կապեր ունեք։ Ես իմ ասպիրանտական աշխատանքը մի տարի արել եմ Պորտուգալիայում։ Մեր բոլոր անդամների մեծ մասը, ովքեր երիտասարդ գիտնականներ են, իրենք այսպես թե այնպես, եթե ուզում ես զբաղվել ժամանակակից գիտությամբ, դու
պետք է համագործակցես եւ պետք է աշխատանքներ անես արտերկրում եւ համագործակցելով այնտեղի բուհերի, աշխատողների, պրոֆեսորատասախոսական կազմի հետ եւ այդ փորձը մենք ունենք, մենք փորձում ենք այդ փորձը փոխանցել նաեւ հետագա սերունդին մեր երիտասարդ անդամներից մի քանիսը շահում են տարբեր դրամաշնորներ եւ մեկնում են նույն մագիստրատուրա անելու արտասահմանում, դա շանս է որպիսի այստեղ եւս զարգանա գիտությունը, քանի որ դրանց մի մասը թեկուս հետ վերադառնալով կարող են այդ փորձը փոխանցել նաեւ իրենց հաջորդ սերնդին եւ իրենց ընկերներին։ Բացի դրանից ուղղակի հավելել, որ երիտասարդները, որոնք մենք ունենք այնտեղ, որոնք ուսանում են, նրանք նույնպես այնտեղ կապեր են ստեղծում եւ այդ նրանց միջոցով, որպես այսպես ասենք, դեսպանները մեր այնտեղ, մենք հնարավորություն ունենք նրանց միջոցով կապ հաստատել, այդ կապը ամրապնդել եւ այն երիտասարդները, ովքեր ցանկություն ունեն ուսանել եւ իհարկե լեզվի իմացություն ունեն ուսանելու արտասահմանում, նրանք նույնպես հնարավորությունները կան, բազմաթիվ են, տարբեր ծրագրեր կան եւ շատ ողջունելի է, եւ նրանք գնան իրենց մասնագիտությամբ ավելի հմտանան, ավելի լավ մասնագետ դառնան եւ հետ կան իհարկե իրենց երկրի համար աշխատեն։ Այս արքից դու ես քիչ առաջ Արսենը նշեց իր խոսքում, որ ասենք տարբերությունը շատ մեծ է արտասահմանում սովորել եւ այս դա միանշանակ ես աշխատել եմ Պորտուգալիայի Պորտո քաղաքում Պորտոյի համալսարանի լավագույն լաբորատորիաներից մեկում, որը նաև Եվրոպայի մակարդակով ունի գերազանց գնահատական եւ այնտեղի մասնագետների շնորհիվ է դա, եւ ինչքան այնտեղ շփվում ես եւ ինչքան այնտեղ աշխատում ես, այնքան շատ ուզում ես այդ ամեն ինչը տեսնել քո հայրենիքում, որբիսի կարողանաս զարգացնել գիտությունը նաև այստեղ։ Մենք փորձելու ենք այդ տարբերությունները հասցնելու զրոյի, որպեսզի մեր Հայաստանում կատարած գիտությունը ոչ մի ձևի չզիջի արտասահմանում իրականացված գիտությանը։ Դա իրականում նաև որոշ ոլորտներում այդպես է, քանի որ մեր մտավոր ներուժը բավականին բարձր է մեր ազգի եւ մենք կարողանում ենք տպագրվել բարձրակարգ միջազգային հանդեսներում, չունենալով նաև այն լավագույն տեխնիկան, որը առկա է այնտեղ։ Ճիշտ ուղին իհարկե համագործակցություն է։ Ճիշտ ուղին դա համագործակցությունն է։ Երբեք գիտությունը իհարկե սահմաններ չի ճանաչում, գիտությունը ազգեր չի ճանաչում, գիտությունը ամենուր մեկն է, որակյալ գիտություն մնում է որակյալ գիտություն Հայաստանում թե Պորտուգալիայում, այսինքն դա գալիս է նաև մասնագետներից, բայց իհարկե ինչքան մասնագետը բանի մաց, ինչքան կապեր ունի, ինչքան արտերկրում կոլեգաներ ունի, ում հետ համագործակցում է, համատեղ ծրագրեր է անում, ավելի նրա գործունեությունը արդյունավետ է։ Շատ կարևոր է, որ երիտասարդները, ոչ միայն երիտասարդները, իրենց ծրագրերը, աշխատանքները ներկայացնում են կոնֆերանսների ընթացքում, ինչի համար կոնֆերանսներից կապ հաստատելու համար։ Իսկ հետաքրքիր է, արտասահմանում նույնպես ասենք շատ են խնդիրները այդ էկոհամակարգի հետ կապված, երբ ասենք տեսնում եք, համեմատում եք։ Գիտեք ոնց է, եղել է ժամանակին, նույն ասենք Գերմանիայի Դաշնային Հանրապետությունում, երկրորդ համաշխարհային պատերազմից հետո, երբ Գերմանիայի Դաշնային Հանրապետությունը բավականին մեծ տուժեր էր մուծում, իր անտառներով մուծեց, բավականին հատվեցին, տարբեր հանքեր շահագործեցին եւ հիմա նրանք այդ իրենց արածի համար պատասխան են տալի։ Պատասխան են տալի այն առումով, որ մեծ միջոցներ են ծախսվում դա վերականգնելու համար, սակայն անտառային, առնակ անտառային էկոհամակարգեր վերականգնել անհնար է։ Դա արդեն արհեստական անտառ, իսկ արհեստական այն բնություն, այն բնականը, որ մենք ունենք, դա մեր գանձն է եւ մեր արժեքն է եւ պետք է դա պահպանել։ Նույնը նաեւ հանքարդյունաբերությանը, որտեվ այն ռեկուլտիվացիան երկրորդային օգտագործում այդ տարածքների որպես այլ նպատակներում բավականին արդեն բարդ եւ ծախսատար process է, որը միևնույն է այն արդյունքը չի տալի, ինչ որ եւ այդ տարածքը արդեն դառնում է այսպես ասած ամայի տարածք եւ բնակության համար ոչ նպաստավորող։ Կարող եմ բերել նաեւ Խորվաթիայի օրինակը, մենք այնտեղ էլ կոլեգաներ ունենք եւ ինչու՞ն էր խնդիրը, գազատար էին ուզում անցկացնել Խորվաթիայով, դա մեծ հանրային այսպես ասած ընդվզում առաջացրեց այնտեղ եւ նրանք ասեցին, մենք հիմա տուրիզմի երկիր ենք, թե ուզում ենք այդ գազատարի կամ նավտատարի միջոցով փող աշխատել, եւ այսօրվա դրությամբ Խորվաթիայի բյուջեի գրեթե 70%-ը գոյանում է տուրիզմից, ինչը թե երկրի բնական ռեսուրսների համար է օգտակար եւ թե ամեն ինչի համար։ Ձեր կազմակերպության նպատակներից է աջակցել առավել շնորհաշատ կենսաբաների շարունակական կրթության ապահովմանը։ Ասենք սա որքանով է հաջողվում ձեզ
հաջողվում է։ Նախ նշեմ առաջին հերթին, որ մենք իրականացնում ենք մեր մոտ կենսաբաների ասոցիացիայի գրասենյակում պարբերաբար սեմինարներ մեր անդամների համար, եւ ներկայացնում ենք տարբեր միջազգային կրթական ծրագրերի հնարավորությունները, դա կներ ԱՊՀ, թե Եվրոպայում, թե ԱՄՆ-ում ուսանելու հնարավորությունները։ Մեր բոլոր այն երիտասարդները, ովքեր գնում են, գալիս են կամ դիմում են, դիմելու ձևերն է, գիտեն ինչպես դիմել այդ ծրագրերին, նրանք իրենց փորձը փոխանակում են, դա ինչ-որ չափով ստացվում է, մենք փորձում ենք աջակցել երիտասարդներին, որպեսզի նրանք կարողանան օգտվել այն ծրագրերից, որոնք հիմա առկա են։ Նաև անվճար հիմա կազմակերպվում է երիտասարդ կենսաբանների ասոցիացիայի գրասենյակում անվճար անգլերենի 10-10-ներ, ինչը այսօր շատ կարևորում ենք, որովհետև գիտությունը պետք է լինի այնպիսի լեզվով, որպեսզի այն հասանելի լինի, իսկ այդ խնդիրը մեր ուսանողությունը ունի, թեև բուհերում մենք անցնում ենք անգլերեն, սակայն դրան պատշաճ ուշադրություն չի դարձվում եւ այդ խնդիրը կա, եւ մենք փորձում ենք այն հետաքրքրված ուսանողներին, ովքեր ուզում են իրենց կրթությունը շարունակել եւ հետագայում նաեւ գիտությամբ զբաղվելու համար կամ արտասահմանում ուսանելու, մենք կազմակերպում ենք անգլերենի 10-10-ներ, ինչը մեծապես նպաստում է նրանց առաջընթացին։ Եվ բացի դրանից, որ ուսանելուց ցանկացած գիտական ամսագրում արտերկրյա տպագրությունը հիմնական լեզուն անգլերենն է, իսկ եթե դու ինչպես նշես Սարգիս, ցանկանում ես, որպեսզի քո արդյունքները հասանելի լինեն ամբողջ աշխարհին, դու պետք է առաջին հերթին տպագրվես անգլերեն լեզվով, դա է այսօրվա հրամայականը, եւ դրանից փախնելու ոչ մի հնար չկա։ Այ հատկապես հայագիտական ոլորտը պետք է տպագրվի անգլերեն, որպեսզի մենք ունենանք այդ հոդվածները, իրենք ոչ միայն հոդվածներ են եւ ճանաչում են բերում, այլ դրանք նաեւ ապացույցներ են։ Այն հոդվածը, որը տպագրվում է հեղինակավոր ժուրնալում, դա նաև գիտական ապացույց է, այսինքն դա է ճշմարտությունը։ Եթե այն չի տպագրվում, այն տպագրվում է ուղղակի թերթում կամ ինչ-որ այլ լեզվով այլտեղ, այն չի կարող ապացույց հանդիսանալ, իսկ միջազգային գիտական ամսագրերը դրանք նաև ապացուցված գիտություն են։ Շատ լավ, կրկին դառնանք Արցախին։ Այ հետաքրքիր է, մեր ուսանողները, մեր երիտասարդ կենսաբանները որքանով են հետաքրքրված, ասենք, այդ սեմինարներով, այդ դասընթացներով։ Իմ համար շատ կարևոր էր, որ ես այստեղ ուսանողներ գտնեի, ովքեր կցանկանան իմ ոլորտի առնչվող գիտական աշխատանքներում համագործակցել, եւ նրանք նույնպես իրենց թեզերը մագիստրոսական կլինի, բակալավրի համար կլինի, աշխատանքները իրականացնեն իմ հետ համատեղ, եւ դրանով ես կարողանամ թե իմ ներդրում ունենամ Արցախի գիտության զարգացման առումով, թե նաեւ հնարավորություն կունենամ Արցախի այդ արդյունքները քարակոսների մասին հետազոտություններ ներկայացնել միջազգային հանրությանը։ Եվ ուրախությամբ նշեմ, որ դասախոսական կազմի հետ եւ ուսանողների շփվելով ասացին, որ կլինեն անպայման ուսանողներ, ովքեր հետաքրքրված են, եւ ինձ թվում է այդ համագործակցությունը կստացվի։ Նույնը նաեւ իմ ոլորտում մեծ ոգևորություն նկատվեց ուսանողների եւ դասախոսական կազմի կողմից, եւ հուսով եմ այս համագործակցության հիմքերը, որ մենք փորձում ենք տնել, կլինեն շարունակական, եւ հետագայում մենք կունենանք նաեւ հստակ կոլաբորատորներ, ընկերներ, ուսանողներ այստեղից, ովքեր կարողանան մեր հետ համատեղ տպագրվել նաև միջազգային պարբերականներում, եւ շատ կարեւոր է, որպեսզի միջազգային պարբերականներում մեր տնտմերտ ավելի ու ավելի նշվի Լեռնային Ղարաբաղի անունը, որպեսզի այն ճանաչելի դառնա արդեն ինքնուրույն կառույց որպես։ Ինչ եք նախատեսում անել ձեր հինգամյակի առիթով, կամ այս 5 տարիները ինչ տվեցին կազմակերպությանը, Եթե ուղղակի այդ նայենք անցած ուղին, կտեսնենք, որ բազմաթիվ հաջողություններ ունենք փոքր, մեծ, տարբեր ոլորտներում մեր ոլորտին առնչվող, եւ առաջին հերթին գնահատում ենք, որ արդեն մենք կողքին ունենք բազմաթիվ կազմակերպություններ, ընկերներ, որոնք միշտ պատրաստական են մեր հետ համագործակցել, այսինքն մեր նպատակներին մենք ինչ որ չափով արդեն հասել ենք, բայց իհարկե նաև շատ հեռահար զարգացումը այդպես է, ես ասում եմ սկզբից հասնես այսքանին, հետո թվում է ավելին ես ուզում, ավելին, եւ այդպես շարունակ։ Իհարկե նախատեսում ենք ներկայացնել կազմակերպությունը, մեր հրավիրել բոլոր գործընկերներին համատեղ մի կոնֆերանսի տիպի մի բան կազմակերպել, նաև նախատեսում ենք կենսաբանության ոլորտին առնչվող միջոցառումներ իրականացնել, եւ դա փետրվարի 20-ին եւ այդ օրերին կլինի, եւ հիմնականում մեր նպատակն է փորձել եւս մեկ անգամ խոսել մեր գործնական մասին, մեր ոլորտի մասին, եւ հասցնել իհարկե հանրությանը։ Ուղղակի շնորհակալություն հրավերքի համար, շնորհակալություն Արցախի հանրությանը, այս ջերմ
հյուրընկալության համար ուղղակի հիացած ենք այստեղով, հուսով ենք հետագայում շատ անգամներ նորից առիթ կվիճակվի գալ, շփվել եւ Դուք հանդես եկեք ձեր նախաձեռնություններով, մենք էլ անպայման կլուսաբանենք այդ ամենը։ Շատ շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար, հաճելի է լսել ձեր կազմակերպության մասին, թե ինչ ծրագրեր ունեք, ինչ ծրագրեր եք արդենից իրականացրել։ Շնորհակալություն։ Վերջում նաև շնորհակալություն հայտնենք մեր նկարահանումներին աջակցելու համար մեր գործընկերոջ եւ Վիաջո ռեստորանային համալիրին, Ազատ Անկյուններ եթերում կհանդիպենք։